Հանրապետության ղեկավարին են ներկայացվել Հայաստանի տնտեսության հետ ճգնաժամային զարգացման հեռանկարների ու հնարավորությունների, այդ ուղղությամբ կատարվելիք քայլերի մասին քննարկումների ամփոփ արդյունքները։ Նախագահ Սարգսյանը շնորհակալություն է հայտնել Համաշխարհային բանկի համաժողովի մասնակցող բարձրաստիճան ներկայացուցիչներին նման կարևոր միջոցառման անցկացման աջակցելու համար։ Հանրապետության ղեկավարը նշել է, որ ոլորտի միջազգային հեղինակավոր մասնագետների և նրանց հայաստանյան գործընկերների երկօրյա շահագրգիռ ու արդյունավետ քննարկումները դրական մեծ ազդեցություն կունենան, որպեսզի Հայաստանը կարողանա համաշխարհային տնտեսության հետ ճգնաժամային իրողություններին համահունչ զարգացում ապահովել։ Սերժ Սարգսյանը հաջողություն է մաղթել համաժողովի մասնակիցներին քննարկումների արդյունքում նախանշված նպատակները, դրանց իրագործման մոտեցումները հստակ ծրագրերի վերածելու և կյանքի կոչելու գործում։ Հանրապետության ղեկավարը վստահեցրել է, որ Հայաստանի իշխանությունները կանեն հնարավորը դրանք ժամանակին և արդյունավետությամբ իրականացնելու համար։ Նախագահ Սերժ Սարգսյանը Դիլիջանում նաև առանձնազրույց է ունեցել Համաշխարհային բանկի, Եվրոպայի և Կենտրոնական Ասիայի տարածաշրջանի փոխնախագահ Ֆիլիպ Լեուերուեի հետ, ով հանրապետությունում է Հայաստանը ճգնաժամից հետո մարտահրավերներ և հնարավորություններ միջազգային համաժողովի առիթով քննարկվել է Համաշխարհային բանկի և Հայաստանի միջև համագործակցության հետագա ծրագրերին առնչվող հարցերի լայն շրջանակ։ Ես Սերգի ողջունում եմ Հայաստանում, ուրախ եմ, որ դուք հնարավորություն գտաք գալու Հայաստան։ Մեկ անգամ ևս ուզում եմ շեշտել, որ մենք շատ բարձր ենք գնահատում համագործակցություն Համաշխարհային բանկի հետ։ Եթե չլիներ այդ համագործակցությունը, մենք շատ բան կորցրած կլինենք։ Այն, որ Հայաստանում ծրագրերի իրականացումն քննի մի կողմ։ Երկրորդ, որ առաջավոր փորձ եք բերում, չափազանց էական կարևոր հանգամանք է մեզ համար։ Մի կողմից այսօր կյանք շարունակվում է, մենք պետք է կարողանանք որոշակի բարելավումներ տեսնել, մարդիկ պետք է կարողանան որոշակի բարելավումներ տեսնել, բայց մյուս կողմից էլ ապագան պետք է երևա, եթե ապագան չերևա, այսօրվա նույնիսկ նորմալ փոփոխությունները կարող են մարդկանց չբավարարել։ Դեք այս առումով նաև երեկվա այսօրվա քննարկումները մենք շատ բարձր ենք գնահատում։ Կուզենայի տեսնել ո՞րն է ձեր կարծիքը։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն նախագահ, ժամանակ գտնելու համար։ Նախ եւ առաջ պետք է փոխանցեմ ձեզ իմ ղեկավարության բարեմաղթանքները։ Լարված օրեր են, իրենք ինձ ասում են. Հայաստան ինչու ես գնում։ Ասում եմ, որ մի քանի գործոն կա, առաջին հերթին այն է, որ ես պարտավորվածություն ունեմ Հայաստանի հանդեպ։ Իմ նախկին պաշտոնում, որ ավելի ծանր էր, պետք է Համաշխարհային բանկի համար փող հայթայթեի։ Ասում էին արդյունք ցույց տուր, ասում էի տեսեք Հայաստանը։ Մեկ տարի է ընթացիկ պաշտոնում սեմ, դիտարկեցի տարածաշրջանում մեր ծրագրերի պորտֆելը և անկեղծորեն ասեմ, ըստիս լավագույն ծրագրերի պորտֆելը, որ ունենք, Հայաստանում է։ Նկատի ունեմ ծրագրերի որակը և կատարողականը։ Վիթխարի կարողություններ կան այստեղ։ Ինչ երկիր էլ որ գնում եմ, ուզում եմ այցելել որևէ իրականացված նախագիծ, որ տեղում արդյունքներ տեսնեմ։ Վարչապետի հետ այցելեցինք հիվանդանոց, անասնաբուժական նոր լաբորատորիայի բացմանը մասնակցեցինք, ոռոգման համակարգի օգնության ծրագիրը տեսանք, որը գերազանց կերպով ու արագ տեմպերով իրականացվել էր։ Ծրագիրը շատ տպավորիչ չէ։ Անգամ բարձր եկամուտներով պետությունները կարող են այստեղից դասեր քաղել։ Մարմարիկի պատվար այցելեցինք, որը նույնպես շատ կարևոր է։ Դիլիջանի ճանապարհին կանգարանք և ուսումնասիրեցինք փոքր հեքը, որը վերականգնվող էներգետիկայի ծրագրի շրջանակում ենք ֆինանսավորել։ Մասնավոր մի անձի է պատկանում, ով հիմա իր երրորդ փոքր հեքն է կառուցում։ Շատ խելացի մարդ էր, զգում է զեռնարկատիրոջ ոգին ներուժը։ Մարդը կարողացել է գործ անել, չնայած շատ բարձր տոկոսադրույքներով միջոցներ ներգրավելուն։ Այնինչ փաստաթղթերի մեջ կարդացել էի, տպավորված եմ նաև փաստացի տեսնել Հայաստանում։ Թիմին խնդրել եմ, որ այս ամենը լրջորեն գովազդենք, հասարակությանը ներկայացնենք այս ձեռքբերումները, որոնք մեր գործընկերության ծնունդն են, և պետք է սա շատ ավելի լավ մատուցել հասարակայնությանը։